Ողջունում եմ բոլորին, իմ ալիքում, ձեզ հետ է Մարին։ Այսօր կգործենք այս նախշը, որը կարող եք օգտագործել ինչպես եզրերի, այնպես էլ ամբողջ գործվածքի համար։ Սա ետևամասն է, սա առաջամասը։ Բավականին գեղեցիկ է, նաև որպես, եթե օգտագործեք իրեն, որպես ռեզին։ Նախշը բաղկացած է 5 օղակից և 2 շարքից։ Ես հավաքել եմ 17 օղակ։ Առաջին շարքը Առաջինը գործում ենք 1 ուղիղ 3 թարս 1 2 3 Սա լինում է մեր թարս երեսը 3 թարս 2 ուղիղ 3 թարս 1 2 3 2 ուղիղ 3 թարս 2 3 1 ուղիղ եւ վերջինը Երկրորդ շարքը գործում եք 1 թարս Այստեղ ունենք 3 ուղիղ երկուսի արանքից մտցնում եք բերում եք առաջ թելը թել եք վերցնում եւ 2 այս 3-ն էլ միասին գործում եք 1 ուղիղ կրկին 2 թարս այստեղ 3 ուղիղ ունենք այստեղից գործում ենք թել ենք վերցնում եւ 3-ը միասին գործում ենք ուղիղ կրկին 1 2 թարս եւ այստեղ թել ենք վերցնում Եվ 3-ը միասին գործում ենք։ Վերջում 1 թարս եւ վերջինը թարս։ Բավականին հեշտ է եւ արագ։ Սա ընդհանուր նախշն է հիմա։ 1 շարք ընդամենը կգործեմ։ Կրկին գործում եք 1 ուղիղ, 3 թարս։ 2 ուղիղ Երեք թարս, երկու ուղիղ, երեք թարս, այստեղ ուշադիր եք լինում, սկզբում գործում եք անպայման սա, հետո նոր այս թուլը, երկու և երեք, վերջում մեկ հատել ուղիղ և վերջինը թարս, և արդեն հիմա սա մեր ուղիղ երեսն է լինում, Այստեղ արդեն ձևավորվում է այդ նախշը։ Այս շարքում կրկին պետք է գործեք 1 թարս, 2-ի և 3-ի արանքից մտցնում եք, թել եք վերցնում և 3-ը միասին գործում եք ուղիղ։ Ընդհանրապես սա է 2 թարս և 2-ի ու 3-ի արանքից 1 թել եւ մեկ, 2 1 2 3 արանքից մտցնում ենք
Թել ենք վերցնում և գործում ենք միասին։ Մեկ թարս և վերջինը ինչպես միշտ թարս։ Ահա, այսքանն էր մեր նախշը։ Կարող եք գործել։ Ահա։ Պակա, մի շնորհ հանդիպում։